Առաջին բաժին, առաջին մաս. Հայ ժողովրդի կազմավորումը հայկական լեռնաշխարհում. Առաջին. Անհիշելի, նախապատմական ժամանակներից հայկական լեռնաշխարհում ապրում էին հայկական ցեղեր ու ցեղախմբեր, որոնց միաձուլումից ժամանակի ընթացքում կազմավորվեց հայ ժողովուրդը։ Հայկական լեռնաշխարհում ստեղծված և օտար գրավոր հիշատակարաններից մեզ հայտնի առաջին պետությունը Հայասան է։ Այս պետությունը, որ խեթական սեպագիր արձանագրությունների մեջ թագավորություն է կոչվում, դեռ մի պարզ ցեղային միություն էր։ Այն բռնում էր հայկական լեռնաշխարհի հյուսիս-արևմտյան մասը, պատմական Փոքր Հայքը և Բարձր Հայքը։ Հայասան սահմանակից էր երբեմնի մեծ հզորության հասած խեթական պետությանը և մեր թվագրությունից առաջ 15-րդ դարում շարունակական ընդհարումների մեջ էր գտնվում նրա հետ։ Խեթական արձանագրություններից հետո մենք այլևս որևէ տեղեկություն չունենք այդ ցեղային միության վերաբերյալ։ Հայասա երկրի բնակիչների, նրանց լեզվի և մշակույթի մասին նույնպես գիտությանը շատ քիչ բան է հայտնի։ Անհավանական չէ, որ նրանք էլ խեթերի հետ շարունակական մշակութային շփման մեջ լինելով իրենց լեզվով գրավոր հիշատակություններ թողած լինեին, բայց առայժմ նման ոչ մի բան չի գտնվել։ Եթե երբևիցե հատուկ պեղումներ կատարվեն Հայասայի առավել խոշոր քաղաքավայրերում (Երիզա, Կամախ և այլն), թերևս այդպիսիք հայտնաբերվեն։ Մեր թվագրությունից առաջ 9-րդ դարում հայկական լեռնաշխարհում պատմական ասպարեզ է մտնում արդեն բարձր կազմակերպվածության հասած մի ուժեղ պետություն՝ Բիայնան (Բիայնիլի) իր հռչակավոր Տուշպա մայրաքաղաքով։ Մեզ ճիշտ հայտնի չեն Բիայնայի թագավորության ծագման ժամանակները։ Եղած փաստերը ցույց են տալիս, որ այն պետք է ստեղծված լիներ դեռևս մեր թվագրությունից շատ առաջ, 14-ից 13-րդ դարերում։ Բիայնան, որը ասորեստանյան սեպագիր արձանագրությունների մեջ անվանվում էր Նաիրի կամ Ուրարտու (Ուրուատրի), պատմության ասպարեզ մտնելուց շատ չանցած դառնում է Առաջավոր Ասիայի հզորագույն պետություններից մեկը։ Այն իր քաղաքական զարգացման ու վերելքի գագաթին է հասնում Մենուա (810-786) և նրա որդի Արգիշտի (786-764) թագավորների օրոք։ Քանի որ Անդրկովկասի հարավը մտնում էր Բիայնայի թագավորության մեջ, սովետական պատմագիտության մեջ ընդունված է Բիայնան համարել Սովետական Սոցիալիստական Հանրապետությունների Միության սահմաններում ստեղծված առաջին հնագույն պետությունը։ Առաջավոր Ասիայի պատմական իրադարձությունների մեջ Բիայնայի թագավորությունը շուրջ 300 տարի կատարել է խոշոր դեր։ Նրա դարավոր մրցակից թշնամի Ասորեստանը կործանվեց և իբրև պետություն վերացավ 605 թվականին մեր թվարկությունից առաջ Մարաստանի և Բաբելոնի միացյալ ուժերի հարվածների տակ։ 590 թվականի մոտերքը մարերը ներխուժում են նաև Բիայնա և նվաճում ամբողջ երկիրը։ Բայց ինչպես փաստերը ցույց են տալիս, հայկական լեռնաշխարհում պետականությունը յուրահատուկ ձևերով շարունակում է պահպանել իր գոյությունը։ Բիայնան իր ժամանակաշրջանի համար շատ բարձր և ուժեղ պետական կազմակերպվածություն ունեցող երկիր էր։ Թեկուզ այն հանգամանքը, որ նրա կյանքի մեզ առավել հայտնի 300 տարիների ընթացքում թագավորական իշխող հարստության փոփոխություն ամենայն հավանականությամբ տեղի չի ունեցել, ոչ մի պալատական հեղաշրջում չի կատարվել, որպիսիք հաճախ լինում էին հարևան Ասորեստանում, արդեն պետական հարուստ ավանդույթների և հեղինակության որոշակի ապացույց է։ Այս առումով հատկանշական է նաև այն, որ սեպագիր արձանագրություններ թողած բիայնական առաջին թագավորները իրենց կոչում են Մեծ արքա, Հզորագույն արքա, Արքա տիեզերքի, Արքայից արքա, Արքա, որին հավասարը չկա, Ժողովրդի հավատարիմ հովիվ, Արքա Բիայնի երկրի և տիրակալ Տուշպա քաղաքի։ Այս կոչումները, որոնք սկսած Սարդուրի առաջինից հիմնականում կրկնվում են հետագա թագավորների սեպագիր արձանագրությունների մեջ, իրենց կուտակումով որքան էլ արևելյան չափազանցության կնիկ կրեն, այնուամենայնիվ պատմական ճշմարտությունն են արտացոլում։ Դրանք, անշուշտ, ցայտուն կերպով արտահայտում են ժամանակի պետական-հասարակական մտածողությունը, պետության ուժն ու ամրությունը, ինչպես նաև թագավորների ունեցած համարումի բավական մեծ չափերը։ Այս բանի լավագույն արտահայտություններից մեկն է երկրի աստվածների լիովին կարգավորված պանթեոնը։
Մհերի դուռ կոչված ժայռի վրա Իշխբույնին իր որդու՝ Մենուայի հետ թողել է մի ընդարձակ արձանագրություն, որի մեջ ըստ կարևորության աստիճանի թվարկվում են բոլոր աստվածների և աստվածուհիների անունները և նշվում, թե նրանց պաշտամունքը կատարելիս ինչպիսի և ինչ քանակով անասուններ պետք է զոհ մատուցվեն։ Պետական ներքին քաղաքականության տեսակետից շատ հատկանշական է այն, որ Բիայնայի թագավորները նվաճած երկրներում անմիջապես ձեռնարկում էին անպայման արմատավորել իրենց գլխավոր աստվածների՝ մանավանդ Խալդիի և Թեյշեբայի պաշտամունքը։ Սա, անշուշտ, հետապնդում էր պետության տարբեր մասերի ներքին կապերը ամրացնելու նպատակ։ Դրա համար էլ նրանք նվաճած երկրների բազմաթիվ վայրերում անմիջապես կառուցում էին այդ աստվածներին նվիրված շքեղ տաճարներ ու մատուռներ և նրանց անուններով հիմնում էին բերդեր ու քաղաքներ, ինչպես օրինակ Երևանի մոտ Թեյշեբաինին (Կարմիր Բլուր), Սևանա լճի մոտ Խալդի աստծո քաղաքը (այժմ Կամո) և այլն։ Բիայնայի թագավորության կազմակերպվածության և հզորության սկիզբը պատմագիտության մեջ կապում են Արամե կամ Արամու թագավորի անվան հետ։ Սա, ինչպես երևում է ասորեստանյան արձանագրություններից, պաշտպանողական դժվարին մարտերով հաջողությամբ ետ է մղում Ասորեստանի թագավորների կողոպտիչ արշավանքները։ Նա կարողանում է ստեղծել այդ արտակարգ դաժան ստրկատիրական պետության դեմ ուղղված հայկական լեռնաշխարհի ցեղերի մի զորեղ միություն։ Ասորեստանյան ներխուժումները թեպետ շարունակվում են նաև Արամեի հաջորդ Սարդուրի I-ի օրոք, բայց արդեն որևէ լուրջ վտանգ չէին ներկայացնում նոր բարձրացող պետությանը։ Սարդուրիի հաջորդ Իշխբույնիի և նրա որդի Մենուայի թագավորության տարիներին Ասորեստանը ընդգրկում է, ուժեղի դիրքը զիջելով Բիայնային։ Մենուայի, Արգիշտի I-ի և Սարդուրի II-ի հմուտ ռազմավարությամբ ուժգին հարվածներ է կրում Ասորեստանը և ստիպված է լինում իր սահմաններից զգալի տարածություններ զիջել Բիայնային։ Բիայնայի թագավորները կարողանում են իրենց պետության մեջ ընդգրկել ամբողջ հայկական լեռնաշխարհը և նույնիսկ ավելին։ Արևմուտքում նրանք նվաճում են Եփրատի ափերին գտնվող Ծուփանի (Ծոփք), Ուրումե (արմենների հայրենիքը) երկրները, անցնում են Եփրատը ու իրենց են ենթարկում Խաթե (Խեթերի երկիրը), արևելքում գրավում են Ուրմիո լճի ավազանի բազմաթիվ շրջաններ, հյուսիսում նվաճում են Անդրկովկասի հարավի երկրները՝ Էթիունին, Էրիախին (Շիրակը), Դիաուեխին (Տայքը), Սևանա լճի մերձափնյա երկրները, հարավում Հյուսիսային Միջագետքը, հարավ-արևելքում Մանա պետությունը, Բարշուա և Բուշտու երկրները, որոնք շատ հեռու չէին Ասորեստանից։ Բիայնան իր վերելքի շրջանում 100 տարուց ավելի մի ժամանակամիջոցում համարյա թե զերծ է մնում օտարզավթիչների ներխուժումներից։ Այս հանգամանքը, բնականաբար, մեծապես նպաստում է պետության ներսում տնտեսական կյանքի ու սոցիալական հարաբերությունների զարգացմանը։ Բիայնայում իր ժամանակաշրջանի համար մեծ բարձրության են հասնում մետաղահանքերի մշակումն ու մետաղագործությունը։ Ինչպես երևում է պեղումների շնորհիվ հայտնաբերված իրերից, շատ կարևոր տեղ է բռնել երկաթի ձուլումը, երկաթից պատրաստած առարկաների, երկրագործական ու արհեստագործական աշխատանքի գործիքների, ինչպես նաև զենքի զանազան տեսակների պատրաստումը և գործածությունը։ Բիայնայի մետաղագործները առանձնապես փայլում են բրոնզի ձուլման վարպետությամբ։ Գտնվել են այդ մետաղից և պղնձից պատրաստված շատ իրեր, որոնք մինչև մեր օրերը պահպանել են իրենց գեղեցիկ բնական փայլը։ Մետաղամշակման մակարդակը խոշոր չափով նպաստում է փոխանակության և առևտրի բնագավառում գործածվող իրերի արհեստավորական արտադրությանը։ Երկաթե գործիքները, առհասարակ, վճռական նշանակություն են ունենում տնտեսության և շինարարական արվեստի զարգացման համար։ Ոչ միայն ներքին տնտեսական միջոցառումների, այլև պետության կազմակերպվածության և պետականության գաղափարի մակարդակի բարձրացման տեսակետից անչափ բնութագրական է Բիայնայի թագավորների երկրի արհեստական ոռոգման, երկրագործության և այգեգործության զարգացման ուղղությամբ ցուցաբերած հոգատարությունը։ Շատ վայրերում նրանք ստեղծում են արհեստական լճեր ու ջրանցքներ։ Այս ջրանցքներից առանձնապես հռչակված է թե՛ իր երկարությամբ և թե՛ իր կառուցողական բարձր արվեստով ու ամրությամբ Մենուայի հանած և նրա անունը կրող ջրանցքը
որը 70 կիլոմետր հեռու տարածությունից բխող հորդառատ աղբյուրներից մինչև հիմա էլ ջուր է մատակարարում Վանին, այն ժամանակ Տուշպա մայրաքաղաքին ու նրա շրջակայքին։ Երկրի և Մենուայի ջրանցքի գեղեցկությունը մեծ հիացմունքով նկարագրել է Խորենացին, որովհետև հնագույն էպոսում Մենուայի շքեղ կառույցները վերագրված են Շամիրամին, պատմիչը սրա մասին ասում է. Շատ տեղերով անցնելով գալիս հասնում է աղի ծովակի մոտ արևելյան կողմից, տեսնում է ծովի ափին մի երկայնաձև բլուր, որ երկարությամբ ձգվում էր դեպի արևմուտք հյուսիսային կողմում մի փոքր թեքությամբ, իսկ միջօրեական հարավային ուղղահայաց դեպի երկինք բարձրացած զառիվայր ապառաժ։ Սրանից դեպի հարավ հեռուն տարածվում էր մի դաշտաձև, երկայնաձև հովիտ, որ լեռան արևելյան կողմից իջնում էր ծովի ափը, ընդարձակ և գեղեցիկ ձորի ձևով։ Նրա միջով հոսում էին քաղցրահամ ջրեր լեռներից իջնելով, ծմակներից և հովիտներից ծորելով, որոնք լեռների ստորոտների մոտ միավորվելով ծավալվում գեղեցիկ գետեր էին կազմում։ Հովտաձև ձորակի մեջ ոչ սակավ շեներ կային, ջրերի աջ ու ձախ կողմերում զետեղված։ Այս հաճելի տեղերի վրա աչք դնելով, շարունակում է Խորենացին, այրասիրտ և վավաշոտ Շամիրամը կարգադրում է իր երկրի բոլոր կողմերից բերել տասնյակ հազարավոր արհեստավորներ և հրամայում է. նախ գետի ամբարտակը շինել ապառաժ խոշոր քարերով, կրի ու ավազի շաղախով, շատ լայն ու բարձր, որ մինչև այժմ, ինչպես ասում են, հաստատ մնում է։ Գետի այս ամբարտակի ճեղքվածքներում այդտեղի մարդիկ, ինչպես լսում եմ, փախչում են, ամրանում են ասպատակությունների, գաղթականությունների ժամանակ, որպես թե ամրանալիս լինեն ապառաժ լեռների գագաթներին։ Եվ եթե մեկը կամենա փորձել, նա չի կարողանա ամբարտակի շինվածքից պոկել թեկուզ մի փոքր քար պարսատիկի համար, որ չափ էլ աշխատի։ Այսպես, երկար ասպարեզներով ամբարտակն անցկացնելով, հասցնում է քաղաքի համար որոշված տեղը։ Ժամանակի իշխող մտայնության և մի բնորոշ արտահայտություն է այն, որ Բիայնայի թագավորները իրենց ռազմական սխրագործություններից ոչ պակաս կարևորություն են տվել, ոչ պակաս պարծանքով են խոսել երկրի տնտեսության բարձրացման ուղղությամբ իրենց կատարած գործերի մասին։ Հատկանշական օրինակ է Զվարթնոցի պեղումներից հայտնաբերված Ռուսա II-ի կանգնեցրած քարակոթ հողը, որի վրա նա արձանագրել է Հրազդան գետից հանած ջրանցքի ու տեղի շենացման համար իր մյուս ձեռնարկումների մասին։ Խալդի աստծո զորությամբ Ռուսան, որդին Արգիշտիի, ասում է. «Կուարլենի հովտի հողը անմշակ էր, ոչինչ չկար այնտեղ։ Խալդի աստվածը հրամայեց, ես այս խաղողի այգին տնկեցի, այնտեղ ես ցանքադաշտերը և պտղատու այգիները կարգավորեցի, հետո ես ձեռնարկեցի քաղաքի բարեկարգմանը, Իլդարունիա գետից ջրանցք հանեցի ու Մեշինի է անունը նրա»։ Իլդարունիա Հրազդան գետից հանված ջրանցքը մեր օրերում էլ շարունակում է ջուր մատակարարել Երևանից հարավ գտնվող այգիներին։ Գործի կարևորության հոգեբանության տեսակետից շատ հետաքրքրական է Ռուսա II-ի արձանագրության վերջի անեծքի սովորական բանաձևը, որը իր տեսակի մեջ ամենից հարուստն է։ Ռուսան, Արգիշտիի որդին, ասում է. «Ով այս արձանագրությունը ոչնչացնի, ով այն կոտրի, ով իր տեղից այն կողմ նետի, ով հողով ծածկի, ով ջուրը նետի, ով ասի՝ այս բոլորը ես եմ կատարել, ով իմ անունը ջնջի, իր անունը դնի, լինի Բիայնայի բնակիչ կամ թշնամի, երկրի բնակիչ, թող աստվածներ Խալդին, Թեյշեբան, Շիվինին, բոլոր աստվածները երկրի երեսին չթողնեն ոչ նրա անունը, ոչ նրա ընտանիքը, ոչ նրա սերունդը»։ Արձանագրության հեղինակը այնքան մեծ կարևորություն է տալիս իր այս ձեռնարկումներին, որ դրանց հիշատակը ոչնչացնող ամեն մի հնարավոր վնասաբեր արարք նշել է ու թողել իր սոսկալի անեծքը։ Մեզ հասած սեպագիր արձանագրությունները ցույց են տալիս, որ Բիայնայում, մանավանդ Վանի շրջակայքում և Արարատյան դաշտում, շատ զարգացած և հատուկ ուշադրության առարկա են եղել խաղողի մշակումը և գինեգործությունը։ Խաղողի այգին կարող էր պատկանել, օրինակ, հզոր Մենուային կամ նրա դուստր Թարիրիային և կրել նրա անունը։ Թարիրիախինիլի է անունը նրա, ասված է Կատեպանց գյուղի մոտ գտնված մի փոքրիկ արձանագրության մեջ։ Անհավանական չէ, որ հին Հունաստանից առաջ Բիայնայում եղել են խաղողի մշակման և այգեկութի հետ կապված պաշտամունքային ժողովրդական տոներ։
Ասենք դա պարզ երևում է Մենուայի հետևյալ կարգադրությունից, որը նա արձանագրել է Վանա լճի մոտակայքում, քարակոթողի վրա։ Խալդի աստծուն Տիրակալին այս արձանագրությունը կանգնեցրեց Մենուան, որդին Իշբուինիի, երբ նա Խալդի աստծուն տաճար կառուցեց։ Նա կառուցեց նույնպես հոյակապ բերդ և անունը դրեց Խալդի աստծու քաղաք։ Նա տնկեց նաև այս խաղողի այգին, տնկեց նա այգի։ Մենուայի խաղողի այգի է անունը նրա։ Խալդի աստծու մեծությամբ Մենուան, որդին Իշբուինիի, հզորագույն արքա Բիայնիլի երկրի, տիրակալ Տուշպա քաղաքի։ Մենուան ասում է, երբ խաղողի այգին տեսուլ է թող Խալդի աստծուն զոհաբերվեն ցուլ և 3 ոչխար, ծեսը թող կատարվի այնպես, ինչպես կատարվում է Խալդիի տաճարի դարպասների առաջ, ինչպես արձանագրության առաջ։ Երբ խաղողի այգին ահուլ է, թող Խալդի աստծու տոն կատարեն Խալդիի տաճարում, տոն Արուդանի աստվածուհուն, տոն Խալդի աստծուն, արձանագրության առաջ։ Պետք է շատ ափսոսել, որ տեսուլ է և ահուլ է բառերը, որոնք հավանաբար խաղողի այգիների մշակման կամ խաղողի հասունացման շրջաններին են վերաբերում, մնացել են անհասկանալի։ Ինչպես երևում է, Խալդիին նվիրված արձանագրություն քարակոթողներն էլ սրբություն են համարվել և նրանց մոտ պաշտամունքային ծեսեր են կատարվել, մի բան, որ պահպանվել է նաև քրիստոնեայության ժամանակներում։ Միայն թե սեպագիր արձանագրություններով քարակոթողներին փոխարինել են նույն ձևով կառուցված խաչքարերը։ Փաստերը ցույց են տալիս, որ թե Բիայնան և թե շրջապատի ենթակա երկրները առհասարակ գյուղատնտեսական արտադրանքով բավական հարուստ էին։ Խոր տպավորություն է թողնում նաև անասնապահության զարգացման պատկերը։ Թագավորները արձանագրությունների մեջ անպայման նշում են իրենց նվաճած կամ ասպատակած երկրներից ավարի առնված անասունների քանակը։ Մեծ թվերի ենք հանդիպում մանավանդ Սարդուի երկրորդի տարեգրության մեջ։ Դեպի հյուսիս կատարած բազմաթիվ արշավանքներից միայն մեկի ժամանակ նա այնտեղի բնակիչների մոտից քշել, Բիայնա է տարել 3500 ձի, 40353 խոշոր եղջերավոր և 214700 մանր եղջերավոր անասուն։ Արձանագրությունների մեջ հիշատակված անասունների ավարառության այս թվերը, որքան էլ չափազանցություն լինեն, անասնապահության զարգացման բարձր մակարդակի համոզիչ ապացույցներ են։ Տնտեսական զարգացման նման պայմաններում թագավորների, զինվորական ավագանու, պետական բարձրաստիճան վարչական անձնավորությունների ու զինվորականների, հեթանոսական տաճարներում և քրմական դասի մոտ պետք է որ կուտակվեին ահագին հարստություններ։ Դրանց մասին որոշակի գաղափար են տալիս ասորեստանյան այն արձանագրությունները, որոնց մեջ թագավորները նկարագրում են իրենց ներխուժումների ժամանակ կողոպտած հարստությունները։ Այսպես, Սարգոն II-ի հերոսակախմբերը, որոնք հանկարծակի հարձակմամբ գրավվել էին Բիայնայի թագավորության ամենամեծ սրբատեղին, Բիայնայի թագավորների միջոցներով պահպանվող, նրանց նվերներով ճոխացած ու բարեկարգ Արդինի (Մուսասի) քաղաքը, այնտեղի պալատից ստանում են 1040 կգ ոսկի, 5060 կգ արծաթ, ավելի քան 400 կգ թանկարժեք իրեր, այդ թվում 6 ոսկեսուր, ոսկե դաշույններ, Ռուսա առաջինի ոսկե բռնակներով 11 արծաթե ամանները և ուրիշ արժեքավոր իրեր։ Շատ ավելի մեծ հարստություն նրանք կողոպտում են Խալդիի հռչակավոր տաճարից՝ ոսկի, քանակը չի պահպանված, և արծաթ ավելի քան 5 տոննա, 109 տոննա բրոնզի ձուլվածքներ, 6 ոսկե վահան (ամեն մեկը 6,5 կգ քաշով), 12 արծաթե ծանր վահան, 25212 պղնձե վահան, բազմաթիվ աղեղներ ու նիզակներ, 393 արծաթե ոսկեզօծ թասեր, Խալդիի ու նրա կնոջ՝ Արուբանի աստվածուհու պաշտամունքի հետ կապված բազմաթիվ ոսկե, փղոսկրե և այլ զարդեր, թանկարժեք քարեր և կտորեղեն, ինչպես նաև ժամանակի արվեստի մեծ թվով հիասքանչ արտադրանքներ։ Երկրի տնտեսական ուժը, անշուշտ, պայմանավորում էր նրա ռազմական հզորությունը։ Մի քանի թվեր այս տեսակետից շատ պերճախոս են։ Իշբուինին, երբ իր որդու՝ Մենուայի հետ սկսում է նվաճողական բնույթի ռազմական գործողությունները, արձանագրությունների մեջ երբեմն նշում է, թե ինչ ուժերով է արշավի դուրս եկել թշնամի երկրների դեմ։ Նման առաջին հիշատակությունը թվարկում է 66 մարտակարգ
460 հետյալ, 15750 հետևակային, իսկ կարճ ժամանակ անցած հաջորդ հիշատակությունը արդեն 106 մարտակարգ, 9174 հետյալ և 2704 հետևակային։ Ինչպես երևում է, հեծելազորի և հետևակայանի փոխհարաբերությունները հիմնովին փոխվել է հօգուտ հեծելազորի։ Այս թվերը հետագայում Մենուայի, Արգիշտի առաջինի և Սարդուի երկրորդի ժամանակ պետք է ավելի ու ավելի մեծացած լինեին։ Ռազմական հզորության աճը, նյութական մեծ հարստությունների կուտակումը, դրա հետ միասին ռազմագերիների անընդհատ հոսքը մեծ հնարավորություններ ստեղծեցին կառուցողական, շինարարական աշխատանքների ծավալման ու մշակույթի զարգացման համար, որոնք իրենց հերթին փոխադարձորեն պետք է ներգործեին պետության քաղաքական, հասարակական և տնտեսական ներքին ու արտաքին կապերի և հարաբերությունների զարգացման վրա։ Այն ժամանակներից, գրում է Էնգելսը, երբ երկաթը սկսում է ծառայել մարդուն և տեղի է ունենում աշխատանքի երկրորդ խոշոր բաժանումը, այսինքն արհեստը բաժանվում է երկրագործությունից, երբ կուլտուրական ժողովուրդները հասնում են քաղաքակրթության շեմին, բնակչության աճող խտությունը հարկադրում է ավելի սերտ մերձեցման, թե՛ ներսում, թե՛ դրսի աշխարհի վերաբերմամբ։ Ազգակից ցեղերի միությունն ամենուրեք անհրաժեշտություն է դառնում, իսկ շուտով անհրաժեշտություն է դառնում արդեն նաև նրանց ձուլումը, իսկ դրա հետ մեկտեղ բաժան-բաժան ցեղային երկրամասերի միաձուլումը ամբողջ ժողովրդի ընդհանրական տերիտորիայի։ Հիմք է դրվում ժառանգական թագավորությանը և ժառանգական ազնվականությանը։ Ներքին կյանքի տնտեսական և քաղաքական զարգացման մեզ հայտնի պատկերը լիովին հիմք է տալիս պնդելու, որ Բիայնան անցել էր իր զարգացման հերոսական դարաշրջանը և գտնվում էր ոչ թե բարբարոսության բարձրագույն փուլում քաղաքակրթության նախաշեմին, այլ թևակոխել էր արդեն քաղաքակրթության դարաշրջանը։ Եվ քանի որ ազգակից ցեղերի միությունը, նաև նույնիսկ նրանց ձուլումը սկսվում է դեռ քաղաքակրթության նախաշեմին, ապա ոչ մի հիմք չկա ենթադրելու, որ Բիայնան ինչ-որ բացառություն պիտի կազմեր այդ օրինաչափությունից և նրա սահմաններում չպիտի տեղի ունենար ազգակից ցեղերի միաձուլումը։ Այսպիսով, պետք է ընդունել, որ ազգակից ցեղերից հայ ժողովրդի կազմավորման պրոցեսը սկսվել է Բիայնայի հզոր թագավորության գոյության ընթացքում ու նրա սահմաններում, կուլտուրական և տնտեսական զարգացման պայմաններում և ոչ թե, ինչպես կարծում են, այդ թագավորության վերացումից հետո՝ մարական և պարսկական բռնակալական տիրապետությունների լծի տակ։ Երկրորդ. հայ ժողովրդի կազմավորման և հայոց լեզվի ծագման վերաբերյալ մեր պատմագիտության և բանասիրության մեջ միասնական կարծիք դեռևս չի ստեղծվել։ Նույնը պիտի ասել և հայ, Հայաստան անունների ծագման մասին։ Նշված հարցերի կապակցությամբ հայտնված է հիմնականում երկու տեսակետ։ Դրանցից մեկի համաձայն հայերենը հնդեվրոպական լեզու չէ, այն հայասա երկրի ոչ հնդեվրոպացի բնակիչների լեզուն է, որը իբր թե տարածվել է հետագայում ամբողջ հայկական լեռնաշխարհում։ Այս տեսակետը, որ զարգացրել է իր աշխատություններում ակադեմիկոս Ղափանցյանը, այժմ շատ քիչ հետևորդներ ունի։ Ղափանցյանը պնդում է, որ Հայաստանում իբրև բնիկները առհասարակ հնդեվրոպական ցեղեր չեն ապրել, մի բան, որ պատմական իրականությանը չի համապատասխանում։ Հայտնի է, որ հնդկական թերակղզուց սկսած մինչև Պիրենեյան թերակղզին աշխարհագրական ընդարձակ գոտում ապրում էին հնդեվրոպական ցեղեր։ Հայկական լեռնաշխարհը, որը գտնվում էր այդ գոտու կենտրոնական մասերում և Փոքր Ասիայի միջոցով Ասիան կապում էր Եվրոպայի հետ, չէր կարող մի առանձնացված կղզի լինել, այսինքն անհնար էր, որ հնդեվրոպական ցեղերի տարածման շղթան Հայաստանում ընդհատվեր։ Ղափանցյանը հնդեվրոպացիներ չի համարում նաև բիայնացիներին ու արմեններին։ Նա պնդում է, որ արմենները, արիմները բնիկ խուրրիտական ցեղեր էին։ Ի դեպ, նման մի կարծիք իր ժամանակին հայտնել է և Ադոնցը, նա թեպետ արմեններին ծագումով հնդեվրոպացիներ է համարում, բայց հենվելով Ստրաբոնի՝ Պոսեյդոնից քաղած տեղեկությունների վրա, գտնում է, որ արմենները Թրակիայից անցնելով Փոքր Ասիա, հետագայում ձուլվել են արամեացիների հետ։ Հայասա երկրի բնակիչների լեզվի մասին մեզ համարյա ոչինչ հայտնի չէ։ Պահպանվել են միայն թագավորների 7 անձնանուններ՝ Խուգաննա, Գաբիլիդի, Աննիա, Կարանի և այլն, աստվածների 11 անուններ՝ Բալտայիկ, Տերիտուննի, Շիլիլիվանա և այլն, և 21 տեղանուններ՝
Կումմախա, Արխիտա, Կաշմիախա, Լախիրխիլա, Դուգամանա եւ այլն։ Բոլորն էլ խեթական Սուպիլիլիում եւ նրա որդի Մուրշիլ II թագավորների 1380-ից 1345 թվականներ մ.թ.ա. սեպագիր արձանագրությունների միջոցով, բնականաբար խեթերի մոտ գործածվող ձևերով։ Այս վերջին հանգամանքը շատ կարևոր է հաշվի առնել լեզվաբանական եզրակացություններ հանելուց առաջ։ Բոլոր դեպքերում պահպանված այս անձնանունները եւ տեղանունները ցույց են տալիս, որ հայասացիների լեզուն ոչ մի առնչություն չունի հայերենի հետ։ Բանն այն է, որ Հայասան նույնիսկ Վանի թագավորության ծագումից առաջ, ինչպես եւ այդ թագավորության զարգացման շրջանում, պատմական իրադարձությունների մեջ այլևս չի հիշատակվում, բայց եւ այնպես պնդում են, որ հենց այդ երկրի ցեղերն էին, որ Բիայնան մարերի կողմից նվաճվելուց հետո իբր թե զորացան եւ տարածվեցին ամբողջ հայկական լեռնաշխարհում ու իրենց հետ ձուլեցին տեղի մյուս բոլոր բնակիչներին։ Հայասացիների պատմական Հայաստանի խորքը շարժվելու եւ նվաճելու այս տեսության համար իրական ոչ մի փաստ գոյություն չունի։ Այս տեսակետը պաշտպանողների միակ կռվանն այն է, որ ենթադրում են, թե հայ եւ Հայաստան անունները ծագում են Հայասայից։ Սա իհարկե կարևոր հանգամանք է, եթե այդ ենթադրությունը համարենք վերջնականապես հիմնավորված, բայց մի՞թե այդպես է արդյոք։ Ինչպես վերևում ասվեց, Հայասա կամ Խայասա անունը մեզ մնացել է խեթական արձանագրություններից, բայց իրենք Հայասայի բնակիչները ինչպես են կոչել իրենց եւ իրենց երկիրը, մեզ հայտնի չէ։ Արդյոք նրանք էլ իրենց երկիրը կոչել են Հայասա, հաստատ չգիտենք։ Հայտնի է, որ ասորեստանյան սեպագիր արձանագրությունների մեջ Բիայնան կոչվում է Նաիրի կամ Ուրարտու, այն ժամանակ, երբ Տուշպա մայրաքաղաքի տերերը իրենց երկիրը շարունակում են կոչել Բիայնիլի։ Բարեկամ երկրի մայրաքաղաքը նրանք կոչում են Արդինի, մինչդեռ ասորեստանյան արձանագրությունների մեջ այն շարունակ անվանվում է Մուսասիր։ Այսպիսի փաստեր տասնյակներով կարելի է հիշատակել։ Այնուհետև Վանյան արձանագրությունների մեջ շատ անգամ ճշտությամբ նշվում են Հայասային հարևան նվաճված երկրների անունները, ինչպես Խաթի (Խեթերի երկիրը), Մելիտեա (Մալաթիա) (Խեթերի քաղաքներից մեկը), Ծուփանի (Ծոփք) եւ այլն, բայց ոչ մի տեղ չի հիշատակվում Հայասա երկիրը, եւ այդ այն ժամանակ, երբ այդ երկրի ենթադրյալ տարածության նշանակալից մասը նվաճված էր Բիայնայի թագավորների կողմից։ Այս իրողությունը բնականաբար կարող է լուրջ կասկածների տեղիք տալ։ Այս կապակցությամբ արժե մեջ բերել Բիայնայի հզորության շրջանի նշանավոր զորավարներից եւ պետական գործիչներից մեկի՝ արքա Մենուայի մի արձանագրությունը, որը նա թողել է խեթերի կողմից Հայասա կոչվող երկրի կենտրոնական մասերում գտնվող Պալու քաղաքի մոտ, արևելյան եփչատի աճափին։ Խալդի աստծու զորությամբ արշավեց Մենուան, որդին Իշբուինիի, նվաճեց նա Շեբետարիա քաղաքի երկիրը, նվաճեց նա Խուզանա քաղաքի երկիրը, նվաճեց նա Ծուփանի երկիրը, հասավ մինչև Խաթի երկիրը։ Այս արձանագրությունը նա հանուն Խալդի աստծու կանգնեցրեց Շեբետարիա քաղաքում, նա Խալդի աստծուն մատուռ կառուցեց, հարկ վճարելու պայմանով Մելիտեա քաղաքի թագավորին նա խնայեց։ Մենուան առաջինն էր, որ անցավ եփչատը եւ մտավ խեթերի երկիրը։ Նրա հաջորդները՝ Արգիշտի առաջինը եւ Սարդուրի երկրորդը, շատ ավելի խոշոր նվաճումներ են կատարում այդ կողմերում, բայց դարձյալ իրենց տարեգրություններում ոչ մի անգամ չեն հիշատակում Հայասա երկիրը, իսկ սա նշանակում է կամ տեղի բնակիչները իրենց երկիրը Հայասա չեն կոչել, կամ այլևս չկային ու այնտեղ արդեն ուրիշ ցեղեր էին բնակվում։ Հավանական է, անշուշտ, առաջինը։ Հայերի եւ հայերենի ծագման մասին մյուս տեսակետը, որը ավելի շատ կողմնակիցներ ունի, նույնիսկ կարելի է ասել ընդհանրություն է ստացել, այն է, որ հայերը պատկանում են հնդեվրոպական ժողովուրդների թվին, իսկ նրանց լեզուն հնդեվրոպական լեզուների մի ինքնուրույն ճյուղն է։ Այս տեսակետը ճիշտ է եւ պետք է ապացուցված համարել, սակայն այս կարծիքների կողմնակիցների, հայ ժողովրդի եւ լեզվի կազմավորման կոնկրետ պատմական պրոցեսի մասին ունեցած պատկերացումներում շատ բան դեռ վիճելի է։ Ամբողջ հարցն այն է, որ այս տեսակետը մեր պատմագիտության եւ բանասիրության մեջ զարգացնող շատ նշանավոր եվրոպացի ու հայ գիտնականներ, ինչպես ակադեմիկոսներ Մանանդյանը եւ Աճառյանը,
Հայկական լեռնաշխարհում բնակվող ցեղերից և ցեղախմբերից հնդեվրոպացիներ են համարում միայն արմեններին, որոնք, ահա, իբր թե բնիկներ չէին, այլ մ.թ.ա. 12-րդ դարի սկզբներում Թրակիայից գաղթել էին Փոքր Ասիա, հետևաբար հնդեվրոպական ցեղեր էին, ուրեմն նրանց լեզուն էլ հնդեվրոպական լեզու էր, որտեղից նոր միայն 6-րդ դարում մտել էին Բիայնայի սահմանները։ Իսկ երբ վերանում է Բիայնայի թագավորությունը, նրանք եփշատի ափերից շարժվում են Հայաստանի խորքերը, նվաճում են ամբողջ երկիրը և այնտեղ ապրող մյուս ցեղերին, որոնց և ձուլում են իրենց մեջ։ Բայց այս բոլորը ապացուցելու համար կա՞ն փաստեր։ Արմենների բնիկներ չլինելու մասին տեսակետը պաշտպանողները հենվում են Հերոդոտի և Ստրաբոնի վկայությունների վրա։ Ըստ Հերոդոտի, արմենները Հայաստան էին եկել Փրյուգիայից, այսինքն Փոքր Ասիայի արևմուտքից, որտեղ նրանք անցել էին Թրակիայից, իսկ Ստրաբոնը գտնում է, որ նրանց սկզբնական հայրենիքը եղել է Թեսալիան։ Թե Հերոդոտի և թե Ստրաբոնի վկայությունները ծագում են զանազան առասպելներից և պատմական հիմք չունեն, ինչպես և պատմական ոչ մի հիմք չունի նույն Ստրաբոնի այն վկայությունը, ըստ որի արմենները նույն արամեացիներն են։ Ստրաբոնը ասում է, որ արմենները Փոքր Ասիա գալով ձուլվում են տեղացի արամեացիների (ասորիների) հետ և, այնուհետև վկայակոչելով Պոսեյդոնին, գտնում է, որ արմենները ամեն ինչով՝ դիմագծով, կենցաղով, լեզվով ճիշտ և ճիշտ նման են արաբներին։ Ահա Ստրաբոնի հեղինակավոր կարծիքը։ Եթե իրոք արմենները Թեսալիայից կամ Թրակիայից էին եկել, ապա պետք է ենթադրել, որ նրանց լեզուն, եթե դա հայերենն էր, պիտի հունական ցեղերի լեզվին նման լիներ, մինչդեռ հայտնի է, որ հայերենը կապ չունի հունարենի հետ, այլ հնդեվրոպական լեզուների մի ինքնուրույն ճյուղ է։ Այս կապակցությամբ մեզ համար դարձյալ ամենահավաստի աղբյուրը Վանի սեպագիր արձանագրություններն են։ Արմենները, ըստ վանյան և ասորեստանյան արձանագրությունների, ապրում էին Ուրումե (Շուպրիա) երկրում, որը զուգադիպում է պատմական աղձնիքին և նրանից հյուսիս ու արևմուտք ընկած տարածություններին, մինչև Եփշատի ափերը։ Այդ երկրները առանց մեծ ջանքերի, մի քանի արշավանքից հետո հիմնավորապես նվաճել էին Բիայնայի թագավորները դեռ 7-րդ դարից շատ առաջ։ Սրանով հերքվում է այն կարծիքը, ըստ որի Փրուգիայից տեղաշարժված արմենները իբր թե Եփշատի ափերն էին հասել ու Բիայնայի սահմանները մտել 7-րդ կամ 6-րդ դարում մ.թ.ա. Ուրեմն լիովին ճշմարիտ պետք է համարել պատմագետներից շատերի ընդունած այն կարծիքը, որ արմենները Հայաստանի բնիկ ցեղերից մեկն էին։ Սակայն այստեղից սկսած մեր այս պատմագետները սովորաբար նույնությամբ շարունակում են հայ ժողովրդի և հայոց լեզվի կազմավորման վերաբերյալ ակադեմիկոս Մանանդյանի և շատերի պատկերացումները, չնկատելով, որ դրանով իրենք իրենց դնում են մի անլուծելի հարցի առաջ։ Չէ՞ որ այս դեպքում նրանք պարտավոր էին ապացուցել նաև, որ հայկական լեռնաշխարհի բազմաթիվ բնիկ ցեղերից միայն արմեններն էին հնդեվրոպական հայկական ցեղեր։ Բայց ինչպե՞ս ապացուցեն, երբ նրանց լեզուն մեզ բոլորովին անհայտ է, իսկ իրենք էլ իրենց հայ չեն կոչել։ Հիշատակենք սեպագիր արձանագրություններում եղած տեղանունների և տեղական ցեղերի անունների մի փոքր մասը. Ապունի, Լուշա, Աբիլյանիխի, Ալատեի, Ալզինի, Բալտուլուխի, Գուրկու, Դիաեուխի, Դրգու, Ուերերուխի, Բուշտու, Բաշուա, Իրկիունի, Կատարզա, Ծուպանի, Խախի, Էրիախի, Մարմանի, Տարիունի, Ուրմե, Արխի, Էտիունի, Խուզանա, Շեբետարիա, Խուշանի, Խաթիկուլաշինի և այլն։ Մեջ բերված ցեղերի և երկրների, որոնք անշուշտ այնտեղ բնակվող ցեղերի անուններով են կոչվել, անունները ընդգրկում են հայկական ողջ լեռնաշխարհը և դեռ ավելին։ Արդյոք սրանցից որոնք են հայալեզու տարրը ներկայացնում, անհնար է որոշել, մանավանդ որ այդ բազմաթիվ ցեղերի անվանումների մեջ հայ անունը չկա ու չկա։ Եվ ինչպես դարեր առաջ խեթերի հիշատակած Խայասա երկրի անունը, որը, ըստ Դյակոնովի, ճիշտ դիտողության առնչություն չունի հայ և Հայաստան անվանումների հետ։ Իսկ ինչպես բացատրել այս հանգամանքը։ Արդյոք իրենց հայ կոչող ցեղերը ինչ-որ մեզ անհայտ վայրից հանկարծ հայկական լեռնաշխարհ են մտել Բիայնայի վերացումից հետո։ Բոլորովին ոչ, որովհետև այս դեպքում անհնար էր, որ պատմության մեջ դրա մասին որևէ հետք չպահպանվեր։
Պիտի ենթադրել, որ իրենց հայ կոչող ցեղերը անհիշելի ժամանակներից բնակվում էին Բիայնայի թագավորության նախնական սահմաններում՝ Հայոց ձոր, հարք և այլուր, ցեղակցական ու քաղաքական ուժեղ միության մեջ գտնվելով բիայնացիների հետ։ Սրանով բացատրվում է, թե ինչու սեպագիր արձանագրությունների մեջ հայ անվանման հիշատակություն չկա։ Հասկանալի է, բիայնական արքաները չէին կարող իրենց երկիրը նվաճել և այդ առթիվ այնտեղ ապրող ցեղերի հպատակեցման մասին խոսել։ Արմենների հետագա տեղաշարժերի և նվաճումների տեսակետը պաշտպանողները, իհարկե, նախ և առաջ պետք է աշխատեին լուծել տարակույս հարուցող մի հարց. եթե նրանք էին, որ նվաճեցին և իրենց հետ ձուլեցին հայկական լեռնաշխարհի բոլոր ցեղերին, ապա որտեղի՞ց առաջացան Հայ և Հայաստան անունները։ Մանանդյանը այս հարցը լուծում է բավական հեշտ ձևով։ Նա ասում է. արմենները իրենց առաջխաղացման ընթացքում նախ նվաճեցին Հայասան, ձուլեցին իրենց մեջ տեղի ոչ հնդեվրոպական ցեղերին, բայց նրանցից վերցրին Հայ և Հայաստան անունները և արդեն իրենց հայեր կոչելով շարունակեցին առաջխաղացումը։ Եթե նույնիսկ անվիճելի համարենք այն, որ Խայասա երկրի բնակիչները իրենց ճիշտ և ճիշտ հայ էին անվանում, ապա խիստ վիճելի է, որ նվաճող, ձուլող ցեղը կարող էր իր անունը մոռանալ կամ դեն նետել ու յուրացնել նվաճված ցեղի անունը։ Ինչպես հայտնի է, հավանաբար 590 թվականին մ.թ.ա. Բիայնան նվաճում են մարերը՝ միդացիները։ Դա նշանակում է արդյոք, որ Բիայնայի թագավորությունը վերանալուց հետո նրա պետականության բոլոր տեսակի արտահայտությունները իսպառ ոչնչանում են, իսկ երկրի բնակչության հոտ զանգվածները բնաջնջվում կամ խիստ նվազում են։ Իհարկե ոչ։ Պետք է ենթադրել, որ բիայնացիները հայկական լեռնաշխարհի բնակիչների մեջ ամենից մեծաթիվն էին։ Հայտնի է, որ նրանց թագավորների շինարարական գործունեությունը ընդգրկում էր համարյա ամբողջ պատմական Հայաստանը։ Արարատյան դաշտի միայն այժմյան Հայաստանի սահմանների մեջ մտնող մասում, իրարից փոքր հեռավորության վրա նրանք կառուցել են 3 նշանավոր քաղաքներ՝ Արգիշտիխինիլին (Արմավիրը), Էրեբունին (Երևանը) և Թեյշեբաինին (այժմ Կարմիր Բլուր), որոնք, ինչպես ցույց են տալիս պեղումները, բավական խիտ բնակչություն ունեին։ Ուրեմն, պետական լիակատար անկախության ավելի քան 300 տարիների ընթացքում բիայնացիները իբրև տիրող ցեղեր պետք է որ բավական բազմացած և տարածված լինեին նաև իրենց բուն հայրենիքից դուրս։ Եթե ճիշտ է, որ մարերի ներխուժումից հետո հայկական լեռնաշխարհում պետականությունը չվերացավ ու անմիջապես ստեղծվեց Երվանդյանների թագավորությունը և կես դարից ավելի վանը Տուշպան նորից մնաց երկրի մայրաքաղաքը, հետևաբար չէր կործանվել և բնակիչներից չէր դատարկվել, ապա պարզ է, որ այդ բոլորը չկատարվեց և չէր կարող կատարվել ինչ-որ հրաշքով երկրատի ափերից հանկարծ Վանա լճի արևելքում հայտնված ցեղերի ձեռքով։ Հասկանալի է, որ նոր պետության ստեղծողները հայկական լեռնաշխարհի, Մարաստանին ավելի մոտիկ շրջանների իշխանավորները և բնակիչներն էին, այսինքն՝ նույն հայկական ցեղերը, և թերևս Տուշպայում ուրիշ նոր բան չէր կատարվել, քան թագավորող տան փոփոխություն։ Ոմանց այն պատկերացումը, թե մարերի ներխուժումից և Վանի թագավորության անկումից հետո բիայնական ցեղերը ոչնչացան կամ անչափ փոքրաթիվ դարձան, որ նրանց բնակության վայրերում հաստատվեցին դրսից եկած արմենները, բնավ չի համապատասխանում պատմական իրողությանը։ Եթե իրոք երկիրը դատարկվեց իր նախկին բնակիչներից, ապա բնական կլիներ, որ այնտեղ հաստատվեին նվաճողները՝ մարերը կամ պարսիկները, բայց այդպիսի բան տեղի չի ունեցել։ Չի կարելի անտեսել, որ Վանի թագավորության կազմում գտնվող երկրամասերից ոչ մեկը պարսկաբնակ չդարձավ, և բոլորն էլ պատմական Հայաստանի սահմաններում մնացին հենց որպես հայաբնակ վայրեր։ Այն հանգամանքը, որ Վանա լճի հավազանից մինչև Սևանա լճի ավազանը, Ուրմիո լճի ափերից մինչև Եփրատի ափերը ընկած ընդարձակ տարածությունում շատ գետերի, դաշտերի, լեռների, քաղաքների անուններ ու բիայնական այլ տեղանուններ պահպանվեցին մարերի ու պարսիկների ներխուժումից ու երկարատև տիրապետությունից հետո էլ, կնշանակի այդ տեղանունները գործածող բնիկները շարունակում էին իրենց գոյությունը պահպանել։ Այնուհետև ոչ մի կասկած չի կարող լինել, որ
Բիայնայում ժառանգական թագավորության հետ միաժամանակ պետք է որ ստեղծված լիներ ժառանգական ազնվականություն։ Ադոնցը, Մանանդյանը գտնում են, որ Հայաստանը ստրկատիրական ֆորմացիա չի անցել, այլ տոհմատիրական կարգերի քայքայումից անմիջապես հետո առաջ է եկել ֆեոդալիզմը։ Սրան դժվար է առարկել։ Այս կապակցությամբ խորենացին մեզ կարող է հիացնել պատմության խորքերը թափանցելու իր կարողությամբ, երբ հայ ֆեոդալական տների ծագումը տանում է շատ հին ժամանակներ։ Նրա որոշ վկայություններից համենայն դեպս կարելի է վստահ կերպով եզրակացնել, որ արդեն Արտաշեսյանների թագավորության շրջանում սկսվել էր ֆեոդալական տների ձևավորումը, և քանի որ պատմագիտության և բանասիրության մեջ վաղուց ընդունված է նախարարական շատ տոհմանուների ծագումը կապել դեռ Բիայնայի ժամանակների հետ, ուրեմն փաստ է, որ այդ պետության վերացումից հետո էլ ազնվական ավագանին, գուցեև թագավորող տան սերունդը, շարունակեց իր գոյությունը, հետևաբար որոշ շրջանակներում պահպանեց նաև իր իշխանությունը։ Իբրև չափազանց ուշագրավ մի փաստ պետք է դիտել այն իրողությունը, որ հատկապես Արծրունի նախարարական տան ներկայացուցիչները բավական երկար մի ժամանակամիջոցում իրենց համարում էին հայկական գահի թեկնածուներ և նպաստավոր հանգամանքներում դրա համար պայքարի մեջ էին մտնում արշակունիների հետ։ Արծրունիները իրենց վերագրում էին թագավորական ծագում։ Խորենացին գտնում է, որ նրանք Հայաստան փախած ասորեստանյան արքայազուն Սանասարի սերնդից էին, ինչպես Մենուայի ջրանցքը ինչ-ինչ պատճառներով վերագրվել է նրա ժամանակակից Ասորեստանի Շամուրամատ Շամիրամ թագուհուն, այնպես էլ արծրունիների ծագումը կարող էր կապվել Ասորեստանի թագավորների հետ, մինչդեռ անհավանական չէ, որ նրանք կարող էին սերված լինել Բիայնայի կամ Արդինիի նրանց ցեղակից թագավորներից, մանավանդ որ նրանց տոհմական հնագույն տիրույթների սահմանները՝ Աղբակ, Որսիրանք, համարյա լիովին համընկնում էին Արդինի, Մուսասիր երկրի բռնած տարածություններին։ Պետք է ենթադրել, որ արծրունիների ծագման պատմությունը, թեկուզ այն համարենք մաքուր լեգենդ, իր մեջ մարմնավորում է Բիայնայի ժամանակներից մնացած ու պահպանված պետականության ավանդույթները։ Քանի որ հաստատապես կարելի է ասել, որ թե մարերի և թե պարսիկների ներխուժումներից հետո Բիայնայի ժողովուրդը մնացել էր իր երկրում և պահպանել իր պետականության որոշ կողմերը, օրինակ Երվանդունիների իշխանությունը, ուրեմն հարց է ծագում այսպիսի հանգամանքներում հնարավո՞ր է իրականություն համարել արմենների առաջխաղացման և բոլոր տեղացիներին իրենց մեջ ձուլելու ենթադրությունը։ Բիայնայի ժամանակներից հետո արմենների հետ կապված միակ պատմական ճշմարտացի իրադարձությունը Պարսկական լճի դեմ նրանց բարձրացած ապստամբությունն է։ Կամբիզի ինքնասպանությունից հետո, երբ իրեն թագավոր է հայտարարում Դարեհ Վշտասպյանը, այդ խառը շրջանում Աքեմենյան Պարսկաստանի տիրապետության տակ գտնվող մի շարք երկրներ ապստամբում են, որոնց թվում և Արմինան։ Դարեհը մեկը մյուսի ետևից ճնշում է այդ ապստամբությունները։ Ի դեպ, Դարեհի Բեհիսթունյան սեպագիր արձանագրության մեջ նշված են ապստամբ 9 երկրների թագավորների անունները, բայց Արմինայի՝ արմենների երկրի ոչ թագավորի, ոչ էլ որևէ մի իշխանի անուն չի հիշատակված։ Կարելի է ենթադրել, որ արմեն ապստամբները նույնիսկ մի ընդհանուր ղեկավար էլ չեն ունեցել։ Նույն արձանագրության մեջ, ինչպես և հետագայում Քսենոֆոնի Անաբասիսում, արմենների երկրում քաղաքների գոյության մասին ոչ մի վկայություն չի արվում, իսկ անվանված տեղանուններն էլ Զուզա, Տիգրա, Ույամա, Աուտիարա, ինչպես և անձնանունները Դադարշիշ, Արխա, Հալդիտա բերում են այն եզրակացության, որ արմենների լեզուն ներկա ըմբռնումով հայերենը չէր։ Պատմագիտության մեջ արմենների այս ապստամբությունը դիտվում է որպես Բիայնայի թագավորության վերացումից հետո նրանց ուժեղացման և տարածման մի արտահայտություն։ Սակայն իրականությունը բոլորովին էլ այդպիսին չէ։ Նախ, հայտնի է, որ արմենները ապստամբություններ էին բարձրացնում նաև Վանի թագավորների դեմ, հետո, որ ամենից կարևորն է, արմեն ապստամբների դեմ ուղարկված պարսկական զորքերի կռիվների վայրը եղել է Աղձնիքը, այսինքն այն շրջանը, ուր անհիշելի ժամանակներից արդեն ապրում էին արմենները։ Այսպիսով, եթե նկատի ունենանք, որ Բիայնայի թագավորությունը վերացել էր 590 թվականին մ.թ.ա., իսկ Դարեհի դեմ արմենների ապստամբության ժամանակը համարվում է 520 թվականը մ.թ.ա., ուրեմն, ինչպես երևում է, մոտ 70 տարվա միջոցում
Արմենները իրենց հայրենիքից ոչ մի տեղ չէին շարժվել։ Հարց է առաջանում, իսկ ապստամբության ջախջախումից հետո, արդեն Աքեմենյան Պարսկաստանի տիրապետության պայմաններում, արմենները կարող էին առաջ շարժվել և նվաճել ողջ Հայաստանը։ Շատ լավ գիտակցելով, որ արմենները այդ բանի համար ռազմական հնարավորություններ չէին կարող ունենալ, արմենների տարածման և հայկական լեռնաշխարհի բոլոր ցեղերին իրենց մեջ ձուլելու տեսակետը պաշտպանողները այս դեպքում հենվում են արդեն իրենց իսկ ստեղծած ռոմանտիկական տեսությունների վրա։ Ըստ դրանց, իբր թե արմենների տեղաշարժերը ոչ թե ունեցել են զուտ ռազմական տեղաշարժերի բնույթ, այլ խաղաղ ցեղային գաղթերի բնույթ, և որ մյուս ցեղերը առանց որևէ դիմադրություն ցույց տալու ինքնակամ հնազանդվել են նրանց, կամ թե 7-րդ դարից սկսած հայկական տարրը ավելի ու ավելի սրընթաց տարածվել է լեռնաշխարհով մեկ, ոչ այնքան այդ լեզվի նախնական կրողների բազմացման ու ֆիզիկական տարածման, որքան նրանց լեզվի կիրառման ոլորտը նորանոր էթնիկական շերտեր ներգրավելու հաշվին։ Իսկապես, ինչ բացառիկ ցեղեր են եղել արմենները, որ ուր հայտնվել են, տեղացիները նրանց ընդունել են գրկաբաց և կարճ ժամանակում ձուլվել են նրանց, կամ ինչ հրաշք լեզու է եղել նրանց լեզուն, որ ունեցել է ինքն իրեն տարածվելու հատկություն, այն էլ ժամանակի հաղորդակցման շատ փոքր հնարավորությունների պայմաններում։ Բայց այսպիսի բաներ իրականության մեջ չեն լինում։ Պատմությունից հայտնի է, որ Բիայնայի գոյության ամբողջ ընթացքում նրա թագավորները թեպետ անընդհատ հաղթական արշավանքներ էին գործում Արարատյան դաշտից դեպի հյուսիս ընկած Էթիունի, Շիրակ, Վելիկունի, Գեղարքունիք, Դիաուեխի տայք երկրները, բայց, ինչպես փաստերը ցույց են տալիս, մինչև վերջ չկարողացան ընկճել նրանց դիմադրությունը և լիովին ենթարկել իրենց, ուստի հաճախ ստիպված էին դաշնակից ու հարկատու դարձնելու պայմանով խնայել իրենց ոտքերն ընկած նրանց թագավորներին։ Արդյոք կարելի է ենթադրել, որ, օրինակ, վերոհիշյալ երկրների մարտաշունչ և ուժեղ ցեղերը, ինչպես և իրենք բիայնացիները, ինքնակամ հնազանդվեին արմեններին։ Իհարկե ոչ։ 189 թվականին մ.թ.ա., երբ Սելևկյան Անտիոքոս Մեծը Մագնեսիայի ճակատամարտում հռոմեացիներից խորտակիչ պարտություն է կրում, նրա ստրատեգներ Արտաքսիասը (Արտաշեսը) և Զարիադրիսը (Զարեհը) ապստամբում են անցնում հռոմեացիների կողմը և իրենց հայտարարում են թագավորներ։ Ըստ Ստրաբոնի, Արտաշեսը թագավորում է Արարատի շուրջը գտնվող երկրների վրա (Արարատյան երկրում), իսկ Զարեհը՝ ծոպկում։ Այդ ժամանակ ստեղծվում է նաև հայկական երրորդ պետությունը, որը հետագայում կոչվեց Փոքր Հայք։ Շատ չանցած, ինչպես հաղորդում է Ստրաբոնը, Արտաշեսը մարերից նվաճում է Վասպուրականը, Կասպյան երկիրը կամ Փայտակարանը, իբերներից Պարիստրիսի լեռնալանջերը, Տայքը, Գուգարքը և Խորդիանը, Խալյուբներից ու Մոսինոյիկներից Կարին գավառը, Դերջանը, Սիրիայից Տմորիքը, իսկ Զարեհը իր պետությանն է միացնում Եկեղեաց գավառն ու Անտիտավրոսի կողմերը գտնվող երկրները, որոնք թվարկելուց հետո Ստրաբոնը ավելացնում է. այնպես որ բոլորը միալեզու եղան։ Ստրաբոնի հիշյալ վկայությունից պետք է եզրակացնել, որ մ.թ.ա. երկրորդ դարում հայկական լեռնաշխարհում ստեղծված հայկական պետությունները իրենց կազմում լիովին ընդգրկում էին այն բոլոր շրջանները, որոնց բնակիչները նույն լեզվով էին խոսում։ Եթե նկատի առնենք, որ Ստրաբոնը ծնվել է Կապադովկիայում մ.թ.ա. 58 թվականին և վախճանվել է մ.թ. 21-25 թվականներին, նրա այս վկայությունը կարելի է հավաստի համարել։ Իսկ եթե այդ դարում Հայաստանի նման երկրում, որը բաժանված էր բազմաթիվ բարձրաբերձ լեռնաշղթաներով, լեռնային ահարկու զանգվածներով ու անդնդախոր ձորերով, եթե Սասունից ու Մոկած աշխարհից մինչև Գուգարք ու Սյունիքից և Ուրմիո լճից մինչև Ալիս գետի ափերն ընկած ահագին տարածությունների վրա բնակիչները խոսում էին միևնույն լեզվով, ապա դա կարող է միայն և միայն ապացուցել, որ այդ տարածություններում անհիշելի ժամանակներից բնակվում էին ցեղակից հայկական ցեղեր։ Հայասացիների կամ արմենների կողմից ամբողջ մեծ հայքը նվաճելու և տեղացիներին ձուլելու տեսակետի կողմնակիցները աշխատում են հենվել նաև մեր հնագույն ժողովրդական առասպելների և էպոսի վրա, ըստ որում, վերցնելով Հայկի և Բելի ու նրա սերունդների մասին մեզ հասած զրույցները, գտնում են, որ դրանք արտացոլում են ոչ թե բիայնացիների մոտ եղած
բիայնացիների մղած երկարատև պայքարը ասորեստանյան զավթիչների դեմ, այլ հայաստանցիների կամ արմենների Բիայնայի դեմ մղած նվաճողական կռիվները։ Այսպիսով ստացվում է, որ Բելը կամ Շամիրամը ներկայացնում են ոչ թե Բաբելոնը և Ասորեստանը, այլ Բիայնան, Ուրարտուն, իսկ Հայկը, Արամը և Արան ոչ թե պաշտպանվել են Բաբելոնի և Ասորեստանի ներխուժումներից, այլ կռվել են Վանի թագավորության դեմ։ Բիայնական հոյակապ առասպելների և էպոսի նման մեկնաբանությունները ոչ մի առնչություն չունեն գիտության հետ։ Գուցե ավելի համոզիչ է արմենների տեղաշարժերի համար առասպելի այն մասերի վկայակոչումը, որոնց մեջ պատմվում է Հայքի որդիների և թոռների, առհասարակ Հայքի սերնդի մարդկանց Վանի շուրջը գտնվող երկրներից դեպի Հայաստանի հյուսիսային շրջանները տարածվելու մասին, առավել քան ոչ, որովհետև ինչպես Լեոնը շատ ճիշտ նկատել և մեկնաբանել, հնագույն առասպելների և էպոսի այդ դրվագները զարմանալի հետևողությամբ արտացոլում են Բիայնայի թագավորների դեպի հյուսիս կատարած բազմաթիվ ու անընդհատ իրար հաջորդող արշավանքները և նրանց նվաճումները, ինչ կա անտեսել իրական, ճշմարիտ պատմական եղելությունները ու հորինել ցանկացածը։ Տեսնենք, թե այդ մասին ինչ է պատմում Խորենացին։ Սա Հայկի ավագ որդի Արամանյակը իր եղբայրներից երկուսին՝ Խոռին և Մանավազին, իրենց բոլոր աղխով թողնում է հարկ։ Խոռը բազմանում է հյուսիսային կողմերում, շեներ է հիմնում և ասում են, որ նրանից սկսած մինչև այժմ շարունակվում է խորխորիների ցեղի մեծ նախարարությունը։ Իսկ Արամանյակը բոլոր բազմությունն առնելով չվում է դեպի հյուսիսային արևելք և գնում-իջնում է մի խոր դաշտավայր։ Արամանյակն այս խոր դաշտում բնակվելով շենցնում է մի մասը դաշտի հյուսիսային կողմում և լեռան ստորոտը նույն կողմում, լեռն իր անվան հարմարեցնելով կոչում է Արագած։ Նրա որդին Արամայիսը իր բնակության համար տուն է շինում գետի ափին մի բլուրի վրա և իր անունով կոչում է Արմավիր, իսկ գետը կոչում է Երասխ, իր թոռան Երաստի անունով։ Այս Արամայիսը տարիներ ապրելով ծնավ Ամասիային։ Ամասիան Արմավիրում բնակվելով տարիներ անցնելուց հետո ծնում է Գեղամին և Գեղամից հետո Արի Փառուխին և Ցոլակին։ Սրանց ծնելուց հետո գետն անցնում է, մոտենում է Հարավային լեռան։ Իսկ լեռն Ամասյան իր անունով կոչեց Մասիս և հետո նորից Արմավիր դառնալով կարճ տարիներ ապրեց և մեռավ։ Իսկ Գեղամը տարիներ անցնելուց հետո Արմավիրում ծնավ Հարմային։ Նա Հարմային թողեց Արմավիրում բնակվելու իր որդիների հետ, իսկ ինքը գնաց արևելյան հյուսիսում եղած մյուս լեռան հետևի կողմը՝ մի ծովակի ափ։ Նա շենցնում է ծովակի ափը, թողնում է այնտեղ բնակիչներ և իր անունով լեռը կոչում է Գեղ, իսկ շեները Գեղարք ունի, ինչպես կոչում է նաև ծովը։ Այստեղ նա ծնավ իր Սիսակ որդուն։ Հետո շարունակում է Խորենացին, Սիսակը գնում է ծովից արևելք մի երկիր, մինչև մի դաշտ, որտեղից անցնում է Երասխը, որը իր անունով կոչում է Սյունիք, բայց պարսիկները ավելի ճիշտ կոչում են Սիսական։ Կատարված մեջբերումից պարզ երևում է, որ հնագույն առասպելների և էպոսի մեջ հիշատակված նշանավոր տեղանունները, ինչպես Մասիս, Արմավիր, Երասխ, Գեղարքունի, Սյունիք և այլն, բոլորն էլ բիայնական ծագում ունեն և նրանց առաջացման պատմությունը զարմանալի ճիշտ արտացոլում է Վանի թագավորների պատմությունը, թագավորների հյուսիսում կատարած նվաճումների հաջորդականությունը և ուղղությունը։ Եվ վերջապես չի կարելի ուրանալ այն անվիճելի պատմական փաստը, որ Արմավիր քաղաքը հիմնել է Բիայնայի թագավոր Արգիշտի առաջինը, և արդյոք Արամայիս անունը թեկուզ առերևույթ նման չէ Արգիշտի անվանը։ Եվ վերջապես անվիճելի է նաև այն, որ հայ նախարարական տներից շատերի անունները ծագում են Բիայնայի թագավորության ժամանակներից՝ Խորխորունի, Աբեղյան, Արծրունի, Ռշտունի, Ամատունի, Աշարունի, Պալունի և այլն։ Իսկ այս բոլորը հիանալի արտացոլված է հենց այդ դարաշրջանում ստեղծված ժողովրդական բանահյուսության մեջ։ Այնուհետև հայտնի է, որ Հայք և Բել առասպելի եղելությունները կապված են Բիայնայի կենտրոնական մարզի՝ Վանա լճի ավազանի երկրների, հատկապես դեպի արևելք ընկած շրջանների հետ։ Այս դեպքում հարց է ծագում, թե ինչու արմենները կամ հայասացիները այդ առասպելի մեջ ոչ մի հիշողություն չեն պահպանել Եփրատի ափերին գտնվող իրենց բուն հայրենիքի մասին և իրենց ստեղծած առասպելի մեջ իրենց բնակության հայրենի
վայրերը համարել Վանն ու նրա շրջակայքը։ 3. Հայ ժողովրդի կազմավորման և հայերեն լեզվի ծագման վերաբերյալ առայժմ պատմական փաստերի խիստ պակասության պայմաններում հասկանալի է, որ ծանրակշիռ խոսքը պետք է պատկանի հայոց լեզվի պատմության մասնագետ լեզվաբաններին։ Հայոց լեզվի արմատական բառարանի հեղինակ, հայ խոշորագույն լեզվաբան Աճառյանը իր «Հայոց լեզվի պատմություն» աշխատության մեջ քննության առնելով խալդերենի (նա այսպես է կոչում բիայնացիների լեզուն) հայոց լեզվի հետ ունեցած առնչությունները, թեպետ վճռականորեն չի հերքում, բայց պահպանված լեզվական գրավոր փաստերից գալիս է այն եզրակացության, որ ցեղակցական տեսակետից այն կապ չունի հայերենի հետ, որ սեպագիր արձանագրությունների մեջ գործածված բառերից ոչ մեկը չի պահպանվել հայոց լեզվում, և եթե արձանագրություններում պատահում են հայերենի նման մի շարք բառեր, ապա այդ նմանությունները պատահական նմանություններ են։ Ականավոր գիտնականի այս եզրակացության հետ դժվար է համաձայնել, ելնելով նույնիսկ նրա վերլուծությունների այն մասերից, ուր խոսվում է խալդերենի հայերենի վրա թողած ազդեցության մասին։ Բայց նախ, իրոք սեպագիր արձանագրությունների մեջ գործածված շուրջ 400 բառերից ոչ մեկը չի պահպանվել հայերենի բառացանկում։ Միայն մի օրինակ. այսպես, Վանից քիչ հեռու գտնվող Սղգա գյուղի մոտ Մենուայի անունով մնացել է մի փոքր արձանագրություն այսպիսի բովանդակությամբ. «Խալդի աստծու զորությամբ Մենուան, որդի Նիշփուհինիի, ասում է. այս վայրում Արծիբի անունով ձին, որի վրա նստած էր Մենուան, ցատկեց 22 կանգուն, մոտ 11 մետր 2 սանտիմետր»։ Այստեղ Մենուայի ձիու Արծիբի անունը, ինչպես ապացուցված է, բացարձակապես նույն հայերեն արծիվ, արծվի բառն է, որը արմատական բառարանում համարվում է հնագույն հնդեվրոպական բառ։ Եթե հիշենք, որ Արտաշեսի վեպի պահպանված հայտնի բառացի հատվածում ասվում է, որ Արի արքա Արտաշեսը իր գեղեցիկ սև ձին հեծնելով անցնում է գետը իբրև սրաթև արծիվ, ապա պարզ է դառնում, որ արծիվ պատկերը իբր արագության խորհրդանիշ ավելի վաղ ժամանակից է գործածության մեջ եղել։ Բայց Հրաչյա Աճառյանի լեզվապատմական վերլուծությունները շատ ավելի բան են ասում խալդերենի հայերենի հետ ունեցած առնչությունների մասին։ «Հայոց լեզվի պատմություն» գրքում, ամփոփելով իր հայոց լեզվի արմատական բառարանի տվյալները, Հրաչյա Աճառյանը գրում է. «Արմատական բառարանը ունի ընդամենը 10,772 արմատ, որից 909 մեկնված է իբր բնիկ, 4016-ը իբրև փոխառյալ, 152-ը իբր բնաձայն, 123 բառ էլ սխալ ու կեղծ բառեր են։ Մնում է ուրեմն 5572 անծանոթ բառ, որի մի մասը ենթադրվում է, թե հայերը փոխ են առել խալդերեն լեզվից իրենց դարավոր կենակցության ժամանակ։ 909 բնիկ, այսինքն հնդեվրոպական արմատներ, բացի այն արմատներից, որոնք պատմական ժամանակներում պարսկերեն և այլ լեզուներից արված փոխառություններ են։ Ուրեմն մնում է մեծ թվով 5572 անծանոթ բառ, որի մի մասը Աճառյանը ենթադրում է, թե պետք է հայոց լեզվում մնացած լինի խալդերենից, որովհետև այդ բառերը ուրիշ ոչ մի լեզվում չկան։ Ահա այդ բառերից մի քանիսը. գորշ, երփն, թույր, լուրջ կամ լուրդ, խաժ, խարտյաշ, ծավի, կանաչ, շառագույն, շեկ, կապար, երկաթ, ոսկի, ցորեն, վարսակ, եղիճ, ծիրան, անոթ, գուշ, խուփ, խեցի, կարաս, կճուճ, պուտուկ, սափոր, գորգ, թել, ծոպ, կարպետ, կծիկ, կարել, հյուսել, մանել, ոստայն, աղջիկ, կույս, զոքանչ, փեսա, զավակ, թոռն, թանաք, էջ, գիծ, գցել։ Այդ բառերը ընդգրկում են կյանքի բոլոր բնագավառները, մանավանդ այնպիսի բնագավառներ, ինչպիսիք են օրինակ մետաղագործությունը, գիրն ու գրականությունը, մանածագործությունը, բրուտագործությունը, երկրագործությունը, այգեգործությունը, ուր խալդերը, այսինքն բիայնացիները, բացահայտ գերազանցություն ունեին։ Խալդերենի ազդեցությունը թափանցել է նույնիսկ շատ ավելի խորը, շարունակում է Աճառյանը։ Խալդերեն լեզուն անծանոթ լինելու պատճառով մենք ճիշտ չենք կարող ասել, թե նա ինչ չափով է ազդել հնդեվրոպական սեռի և երկակի թվի ջնջման, олովների պահպանության, աշխարհաբար հոգնակիի կազմության և զանազան մասնիկների փոխառության վրա։ Բայց մենք կարող ենք ավելի վստահորեն ասել, որ հայերենի ձայնական դրության ձևավորումը առանձնապես պարտական ենք
Խալդերենին։ Հայերեն բաղաձայնների հնգյակ խումբը բաղկացած յուրաքանչյուր 3 անդամից՝ բ, փ, փ և այլն, հավանաբար նաև խալդերենի հետ ունեցած նույնն է։ Այսպիսով, ըստ Աճարյանի, նկատի ունենալով նաև նրա այլ դիտողությունները, ստացվում է. Ա. 5572 անծանոթ բառարմատների մի մասը, անկասկած, խալդերենից է։ Բ. Շնորհիվ խալդերենի հայերենի մեջ պահպանվել են հոլովները, վերացել է բառերի սեռը, երկակի թիվը։ Գ. Առանձնապես խալդերենին ենք պարտական հայերենի ձայնական դրության ձևավորումը։ Դ. Խալդերենի ազդեցությամբ անճանաչելիության չափ ձևափոխվել են հայերենի բնիկ հնդեվրոպական բառերից շատերը։ Ե. Խալդական փոխառությունից արդեն անվիճելի մի շարք են կազմում Հայաստանի աշխարհագրական անունների նշանակալից մասը, ինչպես Մասիս, Արարատ, Կարին, Վան, Երզնկա, Երևան, Փարպի։ Զ. Խալդական փոխառություններ կան նույնիսկ մեր անձնական հատուկ անունների մեջ, ինչպես Հայկ, Արամ, Արամայիս, Արա և այլն, և այս մասին ամենազորավոր ապացույցը մեր տոհմական անունների ունի վերջավորությունն է, որը փոխառյալ է խալդական ինի ձևից, և այս կապակցությամբ տարակույս չկա, որ հայ նախարարական տոհմերից շատերը խալդական ծագում ունեին։ Եթե սրանց ավելացնենք լեզվաբանության մեջ եղած նաև այն նշումը, որ ինչպես բիայնացիների լեզուն, այնպես էլ հայերենը չունեն «ժ»-ով սկսվող բառեր, ապա այս բոլորը շատ դժվար է համատեղել արմենների, բիայնացիներին իրենց մեջ ձուլելու պատմության հետ, այսինքն անհնար է համոզվել, որ ձուլված ցեղի լեզվից այսքան մեծ սուբստրատային շերտ կարող էր մնալ ձուլող ցեղի լեզվի մեջ։ Հայտնի պատմաբան և լեզվաբան Դիակոնովը հատուկ ուշադրության է առել այս հարցը և զարգացրել է հայոց լեզվի ձևավորման վերաբերյալ մի նոր տեսություն, այն հանգամանքը, որ հայերենում պահպանվել է բիայնացիների լեզվից ահագին շերտ, այն ժամանակ, երբ օրինակ ձուլված կելտերենից անգլերեն լեզվում իբրև սուբստրատ մնացել է ընդամենը մի քանի բառ, նա բացատրում է այսպես. իբր թե հայկական լեռնաշխարհում եղել է երկլեզվյան մի երկար ժամանակաշրջան, երբ տեղի բնակիչները հին հայերենին անցնելուց առաջ խոսել են միաժամանակ երկու լեզվով, մինչև որ ինչ-ինչ հանգամանքներում գործածության մեջ է մնացել միայն մուշկերի լեզուն, չնայած այն բանին, որ վերջիններս բիայնացիներից շատ ավելի փոքրաթիվ էին։ Դիակոնովի այս տեսությունը համոզիչ չէ։ Նախ, ինչ ապացույցներ կան, որ մուշկերի լեզուն հենց հայերի նախալեզուն էր։ Արմենների լեզուն հայերենի նախալեզու համարելը նա մերժում է, և մեկ էլ շատ դժվար է համոզվել, որ հայկական լեռնաշխարհի նման մի երկրում այն ժամանակվա քաղաքական, տնտեսական ու կուլտուրական հաղորդման մակարդակի պայմաններում կարող է երկլեզվյան մի երկարատև ժամանակաշրջան գոյանալ։ Ակադեմիկոս Ջահուկյանը իր «Ուրարտսկի ինդոեվրոպեյսկիի языки» աշխատության մեջ գտնում է, որ ուրարտերենի ուսումնասիրության ուղղությամբ կատարված աշխատանքները այդ լեզվում ի հայտ բերեցին այնքան հնդեվրոպական տարրեր և այնպիսի որակի, որ այդ բոլորը սովորական փոխառությամբ կամ սուբստրատային ազդեցությամբ բացատրելը դարձավ անհնար։ Ջահուկյանի եզրակացությունն այն է, որ ուրարտահնդեվրոպական իզոգլոսները ընդգրկում են ուրարտերենի քերականական կառուցվածքի և բառապաշարի հիմնական շերտը, ուստի նա ուրարտերենը համարում է հնդեվրոպական լեզուներին ցեղակից լեզու։ Ուրարտագետները բիայնական արձանագրություններից բազմաթիվ բառեր և տեղանուններ են մեջ բերում, որոնք համարում են ուրարտահայկական ընդհանրություններ։ Ուրարտահայկական ընդհանրություններ որակումը ճիշտ է արտացոլում իրողությունը, այսինքն ընդունվում է, որ այդ բառերը իրարից կատարված փոխառություններ չեն։ Ժամանակակից հայերենի տառադարձությամբ նշենք դրանց մի մասը. ավան, աստ, անդեն, ծով, պեղել, հովիտ, ես, ավելի, առնական, ուտել, գինի, կապիճ, սուր, պայծառ, ծառ, ուժգին, կոտրել, արծիվ, արծվի, խարխլել, նա, այլ, մի, տանել, պարիսպ, ծես, խաղող, տեր և այլն։ Աշխարհագրական անուններից՝ Տուարածատապ, Քարքե, Վան, Երևան, տոստ, Աղիովիտ, Ախուրյան, Աղձնիկ, Գառնի, Տայք, Խախ, Զվին, Ջավախք, Խոզան, Հանդիձք, Սասուն, Կարին, Սյունիք և այլն, որոնց թիվը ժամանակի ընթացքում անկասկած ավելի կմեծանա։
Այս բոլորը լիովին հիմք են հանդիսանում եզրակացնելու, որ իրոք բիայնացիները հայկական ցեղերից մեկն էին։ Ուրարտագետների նշած ուրարտահայկական ընդհանրություններից շատերը, օրինակ ուշգինի ուժգին, շուրի սուր, ծառի ծառ, արծիվի արծիվ, նույնիսկ լեզվաբանությունից գաղափար չունեցողին կբերեն այն եզրակացության, որ հետագայում բառերից շատերի վերջի «ին» ընկել է, և կզարմացնեն, թե ինչպես դարերի ընթացքում համարյա նախնական տեսքով հայերենի մեջ պահպանվել են այդ բառերը։ Եվ իսկապես, մեր լեզվաբանության մեջ արդեն հայտնի բիայնահայկական լեզվական ընդհանրությունները ի մի բերելով, պիտի ասել, որ այդ բոլորը այնպիսի քանակ են կազմում, երբ արդեն գործ ունենք որակի հետ։ Եթե այսօրվա դրությամբ բիայնական սեպագիր արձանագրությունների մեջ գործածված 400 բառերից 300-ն է այս կամ այն չափով ճիշտ ընթերցված, եթե այդ 300 բառից էլ առնվազն 100-ը, չհաշված դեռ տեղանունները, հայերենի հետ ընդհանրություններ ունեն, ապա իրոք դա արդեն լեզվական որակ է և ոչ թե զուտ քանակ, ըստ որում բիայնացիների լեզվի հայերենի հետ ընդհանրություններ ներկայացնող թե քերականական ձևերի և թե բառերի մի նշանակալից մասը հնդեվրոպական ծագում ունեն։ Այսպես, հնագույն ձևով պահպանված հնդեվրոպական բառերից են գինի, սուր, ես, ուտել, կոծել, առնական, արծիվ և այլն։ Այս բոլորից հետո նորից վերադառնալով ակադեմիկոս Աճառյանի դիտողություններին, հարկ է հիշել նաև հետևյալը. խոսելով Սանտալչյանի բիայնական արձանագրությունների ընթերցման փորձի մասին, որով նա խալդերենը դարձնում է մի կամուրջ հնդեվրոպական նախալեզվի և գրաբարի միջև, Աճառյանը գտնում է, որ գաղափարը շատ ճիշտ ու գիտական է, միայն պետք է քննել, թե ինչ չափով հաջողած է իրեն պաշտպանել ու հաստատել այդ միտքը։ Մանրազնին քննությամբ Աճառյանը ցույց է տալիս, որ Սանտալչյանին չի հաջողվել պաշտպանել գիտական այդ հարցադրումը, որովհետև նա սխալ մոտեցումով ելակետ է դարձրել ժամանակակից հայերենը։ Մեր թվականությունից մի քանի դար առաջվա մի լեզու չի կարող նույնը լինել այսօրվա վիճակի հետ, գրում է նա, և նույնիսկ եթե խալդերենը հայերենը լիներ, շատ տարբեր պիտի լիներ արդի հայերենից։ Աճառյանի լեզվաբանական այս ցուցումը պարզ ասում է, թե սխալվում են նրանք, ովքեր սանտալչյանական մեթոդով խալդերենը ժամանակակից հայերենի հետ նույնացնելու փորձեր են անում, ինչպես և սխալվում են նրանք, ովքեր արդի հայերենից խալդերենի տարբեր լինելու փաստից ելնելով մերժում են բիայնացիների՝ հայկական ցեղերից մեկը լինելու փաստը, հետևաբար և Վանի թագավորությունը հայկական ցեղերի ստեղծած պետություն լինելի իրողությունը։ Եվ այսպես կարող է հարց ծագել, թե ինչու հայասական ու արմենական, իրենց հնչյուններով մեր լսողության համար միանգամայն խորթ և իսպառ անհետացած լախիր խիլա, կաշմի ախա, խալի մինա, դուգամանա, զուզա, ույամա և այլ տեղանուններ, խուգաննաշ, կարաննիշ, գաբիլդիշ, դադարշիշ, արխա և այլ անձնանուններ հայերեն են ու դրանց գործածող ցեղերը հայկական ցեղեր են, իսկ բիայնական այնքան գեղեցիկ, այնքան բարեհնչյուն ու մեր ժողովրդի մեջ պահպանված, նվիրական դարձած բազմաթիվ տեղանուններ, ինչպես Վան, Երևան, Կարին, Փարպի, Տոսպ, Կոտայք, Ծոփք, Ռշտունիք, Սասուն, Մասիս, Արարատ, գետերի անուններ, Արածանի, Երազ, Խախուրյան և այլն, անձնանուններ՝ Հայկ, Արամ, Արա, Արամանյակ, Արմենակ, Արամայիս, Ամասիա, Գեղամ, բազմաթիվ նախարարական տների անուններ հայերեն չեն, դրանք գործածած ցեղերը հայկական ցեղեր չեն։ Ելնելով Բիայնայի պատմությունից և այդ երկրի լեզվի վերաբերյալ նոր հետազոտություններից, անընդունելի պիտի համարել այն կոնցեպցիան, ըստ որի Բիայնայի պատմությունն ու քաղաքակրթությունը անջատվում են հայ ժողովրդի պատմությունից և դիտվում իբրև մի ուրիշ՝ ոչ հայկական ցեղերի պետության պատմություն և հայ, հայկական, հայոց լեզու ասելով ընդունում են միայն արմենների կամ հայասացիների մեզ բոլորովին անհայտ լեզուն ու համարյա անհայտ մշակույթը։ Փաստերը ցույց են տալիս, որ մեր ժողովրդի և մեր լեզվի կազմավորման պատմության մեջ արմենները կամ հայասացիները ավելի դեր չեն կատարել, ավելի հայեր չեն եղել, քան հնագույն ժամանակներում այնքան բարձր մշակույթ և պետական կյանք ստեղծած բիայնացիները։ Հայերի բնօրժանի հարցը քննարկելիս պիտի նկատի ունենալ և այն, որ Բիայնայի թագավորները սեպագիր արձանագրություններում Տուշպա մայրաքաղաքից ոչ հեռու գտնվող իրենց բուն բնակության տարածությունները կոչում էին Հայադու, քարտեզներում այս անվան դիմաց փակագծի մեջ ուրարտագետները գրում են Հայոց ձոր և Արմարիլի։
Այս անվանումները արդեն գիտությանը շատ բան են պարտավորեցնում, բայց այս կապակցությամբ ավելի բան են ասում մեր հնագույն առասպելներն ու էպոսը, որոնք իրենց էությամբ խորապես պատմական են, և խորենացու արտահայտությամբ ճշմարտություն իրաց այլաբանաբար հինգյանս ունեն թաքուցյալ։ Խորենացին իր ժողովրդի միակ համընդհանուր հայ անվան ծագումը կապում է դյուցազն Հայկի անվան հետ։ Անհավանական չէ, որ շատ հնում Հայկը պաշտվել է իբրև Աստված։ Խորենացու ստուգաբանության հիմքը Հայ Գևբել առասպելն է, որն անշուշտ նրա ժամանակ պետք է շատ տարածված և ընդունված լիներ, այլ դեպքում դժվար թե նա ինքը մտահղանար ժամանակակիցների համար մի բոլորովին անսպասելի բացատրություն։ Դրան ապացույց կարող է հանդիսանալ նաև այն, որ այդ առասպելը մինչև մեր ժամանակները նույն իմաստով պահպանվել էր ժողովրդի մեջ։ Լեոն, անդրադառնալով հայ անվանման շուրջ հայտնված կարծիքներին, հատուկ ուշադրության է առնում նաև խորենացու տեսակետը։ Այն երկրում, գրում է նա, որ կոչվում էր հնագույն ժամանակներում Արարատ, Ուրարտու, կար մի գավառ՝ Հայք, Վանի ժողովրդական բարբառով Խեք անունով։ Գուցե այդպես էլ կոչվում էր այդ տեղի ժողովուրդը, որ ուժեղանալով և առաջնակարգ դիրք բռնելովՈւրարտական ցեղերի մեջ, իր անունը հաղորդեց Վանա լճի շրջանում գտնվող ժողովուրդներին և այստեղից էլ ամբողջ արիա-հեթիթական կամ արիա-հաբեթական միաձույլ ազգին։ Սակայն պետք է ափսոսալ, որ Լեոն այս կապակցությամբ գիտության վերջին խոսքն է համարում մառի շտապ հայտնած այն կարծիքը, ըստ որի, իբր թե հայ անվանումը ծագում է արմեններից հետո Հայաստան մտած և տարածված ու տիրող դարձած ինչ-որ հանիող կոչվող ցեղի անունից։ Այժմ կարելի է ասել, որ հայ ժողովրդի պատմության ամենաճիշտ ըմբռնումը մեծ խորենացու ըմբռնումն է։ Ինչպես հայտնի է, նրա մոտ Հայաստանի պատմությունը չի բաժանված ոչ հայկական և հայկական շրջանների։ Բիայնայի թագավորության ժամանակաշրջանը նա լիովին և խորապես ընկալել է հենց որպես հայկական ցեղերի ու նրանց պետության մի ժամանակաշրջան։